Երևանցի Հրաչ Տոնոյանն աշխատանք գտնելու հույսն աշխատանքային գործակալությունների վրա է դրել, թեև նախկինում գործակալություններից խաբվելու փորձ ունի։ Մի 6 տարի առաջ Ֆիլիպինների առաջարկ եղավ, $400 փող վճարեցինք։ Հավաքվել էին մի 5-600 հոգի մարդ։ Հետո փառք ասում մեր օրգանները գտել էին ինչ պայմաններ, ինչ բանը, ու խաբվությունը պարզվել էր։ Հետո հետ վերադարձրեցին մեր գումարները։ Մի 3 տարի առաջ էլ Մոսկվայի առաջարկ եղավ, էլի հիմնարկություններ, սուտ դուրս եկավ։ Այսինքն ո՞նց սուտ դուրս եկավ, դուք գնացիք։ Գնացել էինք ֆասադ շարելու, հետ շենքը դեռ չկար, խաբեություններ։ Սակայն այլընտրանք չունի, գայթակղիչ հայտարարություններ է լսել լրատվամիջոցներով, թե Ռուսաստանի Դաշնությունում, մասնավորապես Սոչիում, աշխատատեղեր կան և գործատուի հաշվին աշխատանքային խմբեր են տանում։ Հրաչը շտապել է գործակալություն ու վճարել 3000 դրամ միջնորդավճար հույսով, թե Սոչի է մեկնելու և արդեն աշխատանք կունենա։ Այս հիմնարկությանը հավատում եմ, որ պետք է լավ լինի, որովհետև իրանց հաշվով պետք է տանեն, իրանք տեղավորեն, սնունդն է, աշխատանքն է։ Հետո ապահովվածության զգացում կա։ Ասում են, որ սնունդն էլ է իրենց հաշվին։ Սնունդը իրենց հաշվին։ Դուք հավատում եք դրան։ Հա, հավատում եմ։ Ճարահացյալ, հիմա ոչ մի հիմնար չի աշխատում։ Որտեղ էլ որ աշխատում են, ծիծաղելի գներ են։ Հիմա գաջ են քաշում, ասենք Արմենիա Մարիոտի դիմաց կամ այն մյուս տեղը, ծիծաղելի գներ են, տունպահ էլ չի լինի դրանով։ Գործակալությունում գանձել են 3000 դրամն ու հորդորել սպասել, մինչև կկանչեն գործատուի հետ հանդիպման։ Գործակալությունում մեզ հրաժարվեցին մանրամասներ ասել, թե ով է խմբեր ձևավորում, ով է Ռուսաստան տանում մարդկանց և ինչ պայմաններով։ Ես չեմ կարող ասել գործատուն ով է, որովհետև դա ինքը չի ուզում, որ իմացվի դրա մասին։ Երբ որ մեզ ասում են, ինչ գարանտիա, որ ոնց կլինի, պայմանագիրը այստեղ կկնքի, այնտեղ կկնքի, մենք ասում ենք այդ գարանտիաները, ես խնդրում եմ, խնդրեք գործատուից, երբ որ իրա հետ կհանդիպեք։ Մի քանի շաբաթ սպասեցինք, այսինքն այնքան, որքան սպասեց նաև Հրաչը։ Ի վերջո ասաց, որ կայացել է նրա հանդիպումը միջնորդ Արթուրի հետ, որը սակայն հրաժարվել է իր նախկին պայմաններից, ճանապարհածախսը վճարելուց։ Այժմ Հրաչը դիմել է այլ գործակալությունների, դեռ հետևում է հայտարարություններին և հույս ունի, թե մի օր կհասնի Սոչի։ Կարող եմ գրոսում վերցնի մի ամիս աշխատացնի, ասի փորձաշրջան եմ վերցնում, շատ քիչ վճարի, և դա կլինի իրաց համար գումարի կամումյա։ Էժան աշխատուշ, այո։ Շատ ցավալի փաստ է, բայց կա այդ իրականության մեջ նաև։ Էլ մի հոգի մի կնոջ ուղարկել էինք մենք հավաքարարի աշխատանքի համար, ասել փորձաշրջան, հավաքարարի փորձաշրջանը ո՞րն է, չեմ հասկանում։ Ինչ ասեմ, փորձաշրջան, այդ մաքրել այդքան բարդ process-ը, ապա սովորեն փորձեն ո՞նց է ամաքրում, հա։ Երեկոսում էին հենց։ Ցավալի արդյոք։ Ես ասում եմ, ամալավացել եմ, ուզում եմ փորձ։ Հա։ Ո՞ր կինն է այդ փորձը չունի։ 50 տարեվակել եկա, ամալավացա չլինի։ Փորձ չունեք ասում։ Ասում եմ, այսքան գործը պետք է անես, այսքան եմ վճարում։ Հետո մեծացնում է ցավալը։ Պարզապաշտերա գործ, դեպի ոչ բան չի։ Դապես նախատեսված է մեր աշխատանքում 5.5-6 ժամ մաքսիմում։ Էդպես է համարվում էլի մի հերթափոխը։ Իսկ ընդք պահանջում ենք ձեզանց աշխատել 2 հերթափոխ։ Ու ասենք հա, փոքրիկ չնչին են, ասեն աշխատավարձով։ Եվ այդ տարիքային ցենզ ասած բանը պետք է վերացնես, ցենզ չի կարելի։ 40 տարեկոս դու բարձր չի լինի չանեմ։ Ահա աշխատանք ուզում ես, ոչ էլ աշխատանք են տալիս։ Եթե այդ տարիքը մարդը ոչ պիտի ապրեն, չի հասկանում, ոչ պիտի ապրեն։ Մինչև 63 տարեկան թոշակ միջից տանալը։ Ինչո՞ւ պիտի այդ մարդը գրատեվի։ Ես 50 տարի։ Ոչ մեկը պետք չի։ Երկու ուսանող ունեմ։ Եթե ես չաշխատեմ, ինչո՞ւ կարամ պահեմ։ Որտե՞ղ գնեմ ես ասում։ Մեծ ես։ Ինչ կապում։ Հերախոս հենց վերցնում ես ասնես կներեք աշխատում։ Ձեր տարիքը։ Այդ տարիքը ոչ մի չգիտեք։ Ոչ քեզ տեսել եմ, ոչ քո աշխատանքը գիտեմ, ոչ մի բան։ Իսկ դե մենք աշխատատերը շատ ունենայինք, ես փաստորեն չէին կաննի։ Ես նորմալ մարդկային աշխատանքային պայմաններ կստեղծեին։ Բանագից եկեք տրես, ես մի տարի ես կոմենկում կորչ։ Աշխատի։ Չաշխատի այդ տղեն, ինձ այս պապիրոզի փողան ուզում ես ուզում։ Այդ ճո գնա Սերժ Սարգսյանի մոտ։ Որդի։ Գնա Սերժ Սարգսյանի մոտ, ասում ապահով ապրանները կատարել ենք, գերա կատարել ենք, գերաճում ենք։ Բայց այսօր 50 տարեկան եմ, ես պարապել եմ։